Գիտեք թե Նորընտիր ազգային ժողովի առաջին նիստը երբ կգումարվի։ Ոչ, տեղյակ չեմ։ Մայիս 18-ին, լսել եմ։ 18-ին, 18-ին չի։ Մայիսի 18-ին, հա, 18-ին երևի, հա։ Չէ, շուշանը չգիտեմ։ Մայիսի 18-ին, եթե չեմ սխալվում։ Ճանաչ եք պատգամավորական կազմին։ Մասամբ։ Մասամբ, շատ չեմ հետաքրքրվում։ Դե 4 խմբակցունա, ասենք երկու կուսակցունա, երկու խմբավորումա, չեմ իմանում ինչը։ 101 պատգամավորա, թե 103-ը արդեն գճատվելա, դա գիտեմ։ Հետո մեծամասնությունը ՀՀԿ-ն է կազմում։ Ելույթ ինչ ասեմ, երկու դիմադիր ոնց որ հիմնականում, հա, հիմնականում ցանոթ են։ Դե մոտավորապես գիտեմ, որ ՀՀԿ-ն մեծ տոկոսով է մտել։ Այդքան բան։ Մոտավորապես ոչ բոլորին կարող եմ թվարկել, բայց ընդհանուր առմամբ տեղյակ եմ։ Տեղյակ եմ, հա։ Վստահություն ունեք նոր խորհրդարանի նկատմամբ։ Առանձնապես հույսեր չեմ փայփայում նոր խորհրդարանի հետ։ Գիտեք, վստահությունը խորհրդարանով չպետք է գա։ Վստահությունը պետք է գա ժամանակի ընթացքում, հասարակության մեջ, բոլոր ոլորտներում։ Չի կարող միայն խորհրդարանը լավ լինել, հասարակությունը հակառակը, կամ հասարակությունը լավ լինի, խորհրդարանը վատ։ Սա պետք է տարիների ընթացքում հասարակությունը պետք է փոխվի։ Այ երբ որ հասարակությունը կփոխվի, լավ խորհրդարան կունենանք։ Դե ինձ թվում է գնալով դեպի լավ պետք է գնա։ Ինչ որ տարբերություն զգացմա նախին խորհրդարանի հետ, որովհետև ինչ որ այդ օլիգարխների բաներ կրճատում ալում արդեն։ Ամեն դեպքում որակ երևի մի քիչ կլավանա։ Ես օպտիմիստ եմ։ Ամեն դեպքում ինձ թվում է դեպի լավն ենք գնալու։ Դա իմ կարծիքն է անձնական, դե բնականաբար թերությունները շատ են, բայց դե մի օր այդ թերություններին վերջ է գալու, եւ ինձ թվում է, որ բավականին փոփոխություն կա հին կազմի եւ հիմիկվա հետ, բավականին նոր մտածելակերպ կա, ինձ թվում է նոր աշխատավոճ կլինի եւ դրական արդյունքների ականատես կլինենք։ Դա իմ կարծիքն է։ Չէ։ Չունա։ Չգիտեմ։ ՀՀԿ-ի նկատմամբ վստահություն չունեմ։ Գիտեք, նորերի մասին ոչինչ չեմ կարող ասել, դեռ պետք է ինչ-որ գործեր անեն, որ հասկանանք։ Բայց ընդհանուր առմամբ ցանկանայի, որ ավելի լավ լիներ, քան ներկայում ամեն ինչ կա։ Մեր ժողովուրդը արժանի է շատ ավելի լավին։